Արի երեկո հարցազրույցի տաղավարում այսօր իմ հյուրը իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր Ռուբեն Մելիքյանն է։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր հավերժությունելու համար համանդրական դատարանի եւ ոչ մի դատավոր չի օգտվել վաղաժամ կենսաթոշակի գնալու այդ օրենքից, որը ստացել է օրինական կաշառք ձևակերպումը։ Իշխանությունը տանուլ է տալիս համանդրական դատարանը վերցնելու օպերացիան, թե մարտավարությունը փոխելու գործընթացի մեջ է, խնդրեմ։ Չի ուզենա հարցը դիտարկել, իշխանությունը տանուլ է տալիս, տանուլ չի տալիս, մեր պետականությունը այս պահին հաղթում է, այդպես կարող եմ ասել։ Կա ի վերջո վստահություն համանդրական դատանի նկատմամբ, թե ոչ, հնարավոր է դա փաստերով ցույց տալ։ Այս ընթացքում մենք ինչ ենք տեսել եւ եթե ի նկատի ունենանք Արևիկ Պետրոսյանի երեկվա հայտարարությունը, որ վերջին շրջանում աննախադեպ դիմումներ է ստացել համանդրական դատարանը եւ որ ամենահետաքրքիրն է, ամենաշատը ստացել է դատարաններից եւ ուշադրություն կառավարությունից, սա ինչի մասին է խոսում? Արհեստական է տպավորությունը, որ վստահություն չկա համանդրական դատարանի նկատմամբ, փաստորեն վստահություն կա ըստ Արևիկ Պետրոսյանի անգամ կառավարության կողմից։ Եկեք երկու տեսանկյունից այս հարցը դիտարկենք։ Առաջինը, մենք պետք է հասկանանք, որ մեր երկրում գործում են մեխանիզմներ, որոնք այդքան էլ հանրայնացված չեն, որովհետև դրանք քաղաքական այսպես բովանդակություն հաճախ չունեն։ Դրանցից մեկը դա դեռ 90-ականներին, այսինքն 95 թվականի համանդրության համամարագրված այն դրույթն էր, որ բոլոր միջազգային պայմանագրերը պետք է համանդրական դատարանի կողմից նախնական համանդրական վերահսկողության ենթարկվեն։ Այսինքն չի կարող պետությունը վավերացնել որևէ միջազգային պայմանագիր, եթե այն նախապես համանդրական դատարանի կողմից չի հայտարարվել համանդրությանը համապատասխանող։ Զուտ մեր հերոստատիտողների համար ասեմ, որ ընդամենը 2-3 դեպք է եղել, երբ որ հանրային ուշադրություն է հրավիրվել այդ պայմանագրերին, հիշենք օրինակ հայ-թուրքական արձանագրությունները, երբ որ համանդրական դատարանը այդ գործառույթի շրջանակներում բավական հետաքրքիր որոշում կայացրեց, որոշակի հետաքրքրություն կարող էր ներկայացնել նաև, սա մի քիչ ավելի մասնագիտական է, բայց ամեն դեպքում համանդրական դատարանի կողմից միջազգային քրեական դատարանի կառավարությունը համանդրությանը ոչ համապատասխան ճանաչելու այդ դեպքը, այսինքն այս գործառույթը իսկապես շատ կարևոր է եւ առանձին դեպքերում մենք ունենում ենք հետաքրքիր որոշումներ։ Հիմա Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստորագրում է միջազգային պայմանագրեր, եւ այդ միջազգային պայմանագրերը այլ տարբերակ չունի, որպեսզի դրանք վավերացվեն ուժի մեջ մտնեն։ Օրինակ նույն դատավոր Արևիկ Պետրոսյանը խոսում էր այսպես ֆինանսական բովանդակություն ունեցող պայմանագրերի մասին, բայց ուրիշ ինչպես պետք է վարվի Հանրապետության կառավարությունը, եթե չդիմի համանդրական դատարան։ Սա նաեւ նշանակում է, որ այսպես այն համանդրական դատարան չկա, 7 անդամը դատավոր չեն եւ այլն, այս բոլոր տեսությունները արդեն վաղուց իրավունքի պատմության այսպես դասագրքերին են վերաբերվում։ Կառավարությունը ստեյության հետևում է ընթացակարգերին եւ կարող են ենթադրել, որ դժգոհ չէ համանդրական դատարանի դատավորների կատարած աշխատանքից։ Եթե հաշառնենք, որ աղմուկ աղաղակ համանդրական դատարանի կայացրած այդ որոշումների մասով եւ կառավարությունը, մենք անգամ չենք էլ իմացել փաստորեն այս ընթացքում ինչ հարցերով է դիմել եւ դա բնական է, որ չենք իմացել։ Որովհետեւ դա քաղաքական բովանդակություն չունեն։ Այո։ Ուզում ասեմ, այս հարցերը մի կողմ թողնենք։ Ես այո, սա նշանակում է, որ կառավարությունը ճանաչում է համանդրական դատարանը, այսպես ձևակերպենք։ Այո, դա նշանակում է, որ այս մեխանիզմը աշխատում է եւ փառք աստծո որ աշխատում է, որովհետեւ հակառակ դեպքում էլ պետությունը խնդիրներ կունենար։ Եկեք չտարանջատենք այստեղ իշխող քաղաքական ուժ, ոչ իշխող ընդդիմություն, պետությունը պրոբլեմ կունենար։ Եվ երրորդը, ես կուզեի հատուկ ընդգծել, որ այստեղ կա տարբերություն այս խնդրի եւ օրինակ դատավորների հետ կապված հարցերի միջև, որոնք որ բովանդակային հարցեր են։ Դատավորների պարագայում մենք գործ ունենք բովանդակային հարցերի հետ, եւ այդ բովանդակային հարցերը պետք է մենք քննարկենք եւ տեսնենք, որ իսկապես մեր դատական համակարգը սկսել է շատ ավելի շատ դիմել համանդրական դատարան եւ բավական հետաքրքիր որոշումներ են այդ դիմումների արդյունքում ծնվում։ Սա ինչի մասին է խոսում, որ շատ են սկսել դիմել։ Սա խոսում է այն մասին, որ մեր դատական համակարգը որպես այդպիսին ընկալել է այս մեխանիզմը, օգտագործում է այս մեխանիզմը եւ որպես կարոն այս մեխանիզմը ծառայում է իրավունքի զարգացմանը։ Տեսեք, դուք կարևորեցիք համանդրական դատարանի դերը
մեր պետության համար, առանցքային ինքը ուղակ է։ Իշխանական պատգամավորներից մեկը ասել է, որ սահմանադրական դատարանը մեզպես փոքր երկրի համար ավելորդ շքեղություն է և անցած տարիների ընթացքում այս կառույցը տարեկան կտրվածքով ընդամենը 60 հայց է քննել, ինչ իմաստ ունի 60 հայցի համար այդպիսի հսկայական կառույց պահել և ակնարկել է, որ 60 հայց, այո, ոթելի մասին է խոսքը, այդ որ անցած տարիների ընթացքում ձևակերպում է այդպիսին է, խոսքը Հովիկ Աղազարյանինն է, հա, և ասում է, որ առաջարկելու է, որ սահմանադրական դատարան չլինի, առաջկայում սահմանադրական փոփոխություններ են նախատեսված, վերացնել սահմանադրական դատարանը, վճռաբեկ դատարանը, փոխարենը ստեղծել գերագույն դատարան, վերացնել ԲԴԽ-ն, ստեղծել դատական պալատ։ Հետաքրքիր է, առաջի անգամ չի ես էլի եմ լսել այդ պատգամավորից այդ գաղափարը, ասել, որ գաղափարը կյանքի իրավունք չունի, դա այդպես չէ, կան նման նաև մոդել, կան նման մոդել հատկապես անգլո-ամերիկյան համակարգի երկրներում, առանձին դեպքերում նաև մեր իրավական համակարգի պատկանող երկրներում, Արցախի Հանրապետությունում օրինակ այդպես է, նշենք, թեև չէ ասի, որ մոդելը լավագույնն է ընտրված, երբ որ գերագույն դատարան ունի վճռաբեկ պալատ և սահմանադրական պալատ, այսպես գոյության իրավունք ունեցող մոտեցում է ինքնին սրա մասին խորհելը, մտածելը, բայց ես կարծում եմ, որ չարժե այստեղ մասնագիտական դաշտ մտնել, հատկապես հաշվի առնելով այս մոտեցումը ներկայացնողի անձը, նկատի ունեմ իրավաբան չլինելը, և սա քաղաքական կարծում եմ այսպես նկատառում է և փորձում է ազգային ժողովի հարգարժան պատգամավորը իր կողմից իր նպաստը բերել սահմանադրական դատարանը վերցնելու իրենց քաղաքական թիմի առաքելության և փորձում է ինչ-որ մոդել առաջադրել։ Այսինքն սցենարներից մեկը կարող է լինել սահմանադրական փոփոխությունների միջոցով հասնել սահմանադրական դատարանի այս կազմով սահմանադրականը, այսպես ասենք, թեև ես դա էլ լավ չեմ պատկերացնում, որովհետև երաշխիքները, որ անփոփոխելիության մասին խոսում ենք, խոսքը վերաբերում է բարձր դատարանում անփոփոխելիության, եթե անունն է փոխվում, եթե միաձուլում է տեղի ունենում, ելի ստանդարտներ այնպիսին են, որ պետք է այդ հարցը լուծվի, թե այդ մարդիկ ինչպես պետք է շարունակեն իրենց պաշտոնավարումը, սա կարևոր է։ Նաև այստեղ պետք է հատուկ ընդգծենք, որ այս պրոցեսը, որ ասում են, միավորվի և այլն և այլն, սա բազմաթիվ հարցեր է առաջացնում նաև սահմանադրական դատարանի նախորդ որոշումների հետ կապված, որովհետև այս պարմինը բավական արդյունավետ է գործել։ Պարոն Աղազարյանի բերած թվերը չեմ ուզում, այսպես որտեվ ես թիվ չգիտեմ, չեմ կարող ասել դա այդպես է, թե այդպես չէ, բայց ինձ թվում է, որ երևի թե պետք է ավելի մեծ լինի թվերը, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ բավական մեծ թիվ են կազմում հենց միջազգային պայմանագրերը, որոնք ներկայացվում են, բայց անգամ 60 թիվը դա ամենևին փոքր չի, ուրեմն սահմանադրական դատարանի համար, որտեղ սահմանադրական դատարանը իրավունքի զարգացման խնդիր է լուծում, իսկ իրավունքի զարգացումը մեծ աշխատանք է պահանջում, այսպես մեծ աշխատանք է պահանջում օրենքի, հատկապես օրենքների սահմանադրականության հետ կապված, իսկապես դա այսպես ծավալուն աշխատանք է։ Ես օրինակ մի թիվ կարող եմ ընդամենը հրապարակել իմ նախկին աշխատանքային փորձից, լավ հիշում եմ այդ թիվը, 2000 կոնկրետ նշեմ, 2008 թվականին օրինակ քրեական պալատը վճռաբեկ դատարանի, մյուս բարձր դատարանի այդ տարվա կտրվածքով 26 թե 27 որոշում էր կայացրել, և այս հարգարժան պատգամավորի չափանիշով ստացվում է, որ պետք է քրեական պալատը լուծարվել, բայց այդ 26 որոշումներից 4-5 այնպիսին են, որ մինչև հիմա անընդհատ դրանց հղում է կատարվում, դրանց հիմա վրա օրենսդրություն է փոխվել, դրանց հիմա վրա մարդու իրավունքներ են, այսպես մարդու իրավունքների երաշխիքներ են ամրագրվել, ճանաչվել, և այստեղ քանակական ցուցանիշը կարծում եմ լավագույնը չէ։ Բայց սահմանադրական փոփոխությունները առաջիկա կարող են նպատակ ունենալ ձերբազատվել է սահմանադրական դատարանից, և պարոն Աղազյան հետաքրքիր է, որ ասել է, այս փոփոխությունների, սահմանադրական փոփոխությունների նպատակը, այո, դատական իշխանությունը բարեփոխելն է։ Դա նաև արդարադատության նախարարն էր հայտարարում, որ այսպես այս պայդրությամբ, ինչի մասին, որ նրանք ուզում են, որ հայեցակարգում էր սահմանված, և հայեցակարգում 1-2 իմ կարծիքով ոչ շատ կարևոր, ոչ շատ սկզբունքային բաների մասին էր խոսում, կարծեք թե այլ բանի մասին չի էլ խոսվում, հա, նաև արդարադատության նախարարը 3 խոսեց այն մասին, որ միգուցե դա վերաբերի նաև կայուն մեծամասնության գաղափարին, ազգային ժողովի ձևավորման հետ կապված հարցերին, և
Իմ պատկերացմամբ իշխող քաղաքական ուժը այս պայդրությամբ չունի հստակ օրակարգ, թե ինչ է նա ուզում փոխել, եւ դա պրոբլեմատիկ է իրականում։ Ունի օրակարգ, մեկ հստակ օրակարգ ունի սահմանադրական դատարանի անդամներից ձերբազատն էլ։ Այդ օրակարգը կարծես հստակ է, պարոն։ Այդ օրակարգը իհարկե հստակ է, բայց սահմանադրական փոփոխությունը, սահմանադրական ասածս նա է, որ այս օրակարգը, եթե մենք փորձենք այսպես համադրել սահմանադրական փոփոխությունների օրակարգի հետ, դրանք շատ փոքր բան է սահմանադրական փոփոխությունների տեսանկյունից, ասա է ասածս։ Սահմանադրական փոփոխությունները մեր երկրում, թե 2005 թվականին կատարված փոփոխությունները, թե 2015 թվականին, բազմաթիվ ֆունդամենտալ հարցեր են լուծում։ Եվ բոլոր ոլորտներում, մարդու իրավունքների ոլորտում են բազմաթիվ ֆունդամենտալ, մենք կարող ենք դրա մասին երկար խոսել, եւ դրանց մի մասը այնքան էլ հասու չի մեր հարցան, որտեղ ցավոք սրտի պատշաճ չհանայնացվես։ Նույն սահմանադրական դատարանի հարցը։ Սահմանադրական դատարանը երբ դարձավ մատչելի քաղաքացիներին 2005 թվականի սահմանադրական փոփոխություններով, եւ դա հսկայական բան փոխեց։ Սահմանադրական դատարանի որոշումները գրեթե բոլոր ոլորտներում, մարդիկ ընտրականի մասին են խոսում, ես քրեական դատավարության մասնագետ եմ, քրեական դատավարությունը անճանաչելիորեն փոխվել է սահմանադրական դատարանի որոշումների շնորհիվ։ Այսօր, որ մարդիկ ունեն իրավունքներ, այսօր, որ մարդիկ այսպես այդ իրավունքները հարգվում են, դա ամենևին իշխող քաղաքական ուժի, այսպես ասենք, ձեռբերումը չի, այլ երկար տարիների աշխատանք է, որի մեջ մեծ դեր է ունեցել սահմանադրական դատարանի կողմից ընդունված որոշումները, որով իրավական այսպես զարգացման ճանապարհ հարթվեց, իրավական գնահատականներ տվեցին եւ այլն։ Քաղաքացիական իրավունքի ոլորտում, բազմաթիվ ոլորտներում ասածս նա է, որ այս սահմանադրական փոփոխությունների օրակարգը, իրենից կարծում եմ, քաղաքական գործիչ չեմ, կարող է քաղաքական գործիչներն ալ կերպ են մտածում, առնվազն, որտեղ իրավական քաղաքական փաստաթուղթ է սահմանադրությունը, առնվազն իրավական տեսանկյունից պետք է բավարար հիմնավորված լինեն։ Դա այդ ինչ խնդիրներ մենք ունենք, բացի այն, որ իշխող քաղաքական ուժը եւ ոչ թե պետությունը ունի խնդիր սահմանադրական դատարանի հետ, լավ հասկացանք, ուրիշ ինչ խնդիր ունենք։ Հիմնավորված, այսինքն հիմնավորվածությունը անգամ այսօր չեք տեսնում։ Չեք տեսնում, թե կոնկրետ ինչ են ուզում, կոնկրետ ինչի առաջարկում են։ Այն աստիճան, այսպես խնդիրների, թե քանակական, թե որակական առումով խնդիրներ, որոնք բավարար էին, որպեսզի այդ կաթիլ-կաթիլ լցվող բաժակը պայմանական ասած լցված լիներ, եւ մենք ասենք արդեն բաժակը լցված է եւ պետք է մենք անցնենք համալական կառավարման համակարգի փոփոխություն, նախատեսված չէ կարծես։ Սրամասը ես երեք լսելով արդարադատության նախարարին, արդարադատության նախարարը հայտարարեց, որ նախատեսված չէ կառավարման համակարգի փոփոխությունը։ Այլ բան, որ մենք օրինակ կապարլամենտական համակարգում ինչ որ ժամանակահատված մեր կեսագործնությունը իրականացնելով, մեկ էլ քաղաքական ուժերը, հանրությունը գայտեվության որ չէ, ոնց որ թե սա չստացված մոդել էր, եկեք անցում կատարենք, կամ նախագահականին, կամ վերադառնանք իսկ, չգիտեմ, այլ մոդելի անցում կատարենք, սա հասկանալի կարող է լինել, բայց չեն աշխատել մեխանիզմները, չեն աշխատել, մենք դեռ այդ փորձառությունը չենք կարող գնահատել։ Մենք ընդհանրապես ունենք հանրային դաշտում հետևյալ այսպես տեղեկատվությունը. իշխանությունը ցանկանում է սահմանադրական դատարանը վերցնել, դա կարծում եմ դժվար է քննարկել անգամ, քննարկման առարկա համարել անգամ, սա փաստ կարող ենք արձանագրել որպես, եւ չի ստացվում այս պայդրությամբ։ Հիմա տարբերակներից մեկն է սահմանադրական փոփոխությունն, ինչ որ հանձնաժողով են ձևավորում, գուցե այդ հանձնաժողովը գործի եւ այսպես նայած թե այդ ժամանակ այդ քաղաքական խնդիրը լուծած կլինի, թե լուծած չլինի իշխող քաղաքական ուժը։ Իդեպ այսօր հրապարակում կար մամուլում, որ սա խայծ է իշխանությունների կողմից քաղաքական առումով, նաև որ վերջում, այո, կարող է պարոն Փաշինյան օրինակ հայտարարել, որ ցանկանում ենք փոխել կառավարման համակարգը, բայց ես չեմ գնա այդ քայլին, եւ այդպես մատուցի որպես ձերբերում երևի ժողովրդին, որ սահմանադրական այս փոփոխությունները, այո, վերջում կարող է եւ տեղի էլ չունենան, իսկ եթե տեղի ունենան 20 թվականի վերջին, 21 թվականին։ Հրապարակության նախարարը խոսում էր որպես այսպես ստանդարտ տարբերակ 21 թվականին, իրենց համար լավագույն սցենար որպես համարում էր 20 թվականի վերջերը։ Պարոն Մելիքյան, եթե վերադառնանք իշխանության զինանոցին, ձերբազատվելու սահմանադրական դատարանի դատավորներից Հրայր Թովմասյանից, կուլիսներում քննարկվում է Հրայր Թովմասյանին կալանավորելու հարցը, նախ ինձ հետաքրքիր է ձեր գնահատականը, իրավական գնահատականը նրան հարցաքննության հրավիրելու երևույթի հետ կապված առհասարակ, եւ այդ սցենարը դուք դիտարկում եք հավանական, համարում եք կգնա իշխանությունը արդյոք այդ քայլին։ Հարցաքննությունը վկայի կարգավիճակով դա մեկ բան է,
կամ օրինակ որպես քաղաքացի էստեղ, այսինքն ոչ թե որպես վարչապետ հանդես եկած Նիկոլ Փաշինյանի պարագայում բուժողի կարգավիճակը։ Դա այլ բան է, որևէ խնդիր չկա, որ հիշում եք, որ վարչապետը հրապարակեց այդ հայտնի սելֆին։ Այլ բան է, երբ անձը հարցակննվում է որպես մեղադրյալ կամ որպես փաստացի կասկածյալ։ Սա նշանակում է քրեական հետապնդում։ Այսինքն մենք եկեք տարանջատենք հարցակննությունը ինքնին, այո, որը ցանկացած անձ կարող է հարցակննվել դասական վկայի կարգավիճակով, ինչ որ մի բանին ծանոթես, ծանոթ չես, տեղակ ես, տեղակ չես, սա այլ բան է, սա այլ երևույթ է, ունի իր կանոնները իհարկե, բայց սա մի կողմ թողնենք։ Եթե խոսքը վերաբերում է քրեական հետապնդման մասին, սա շատ ավելի լուրջ երևույթ է, սա վերաբերում է արդեն սահմանադրականության խնդիրներին, և պետք է մենք հասկանանք, այստեղ այս խնդիրը վերաբերում է անձեռնմխելիության առկայության և բացակայության կամ բացակայության հարցերին։ Հրանտ Թոմասյան, հարցակնությունից մենք ինչ ունենք, ինչ ինֆորմացիա ունենք, հարցակնության խնդիրը չէ, այլ անձը մեղադրյալ է ներգրավվել։ Անձը ներգրավված է որպես մեղադրյալ։ Մենք գործ ունենք մեղադրյալ դատավարական կարգավիճակի հետ։ Ես շատ համոզիչ եմ համարում իմ այն գործընկերների մոտեցումը, համաձայն որի այո, այս պայդրությամբ գործառութային անձեռնմխելիություն է գործում, բայց այն սահմանադրական դատարանի դատավորները, այդ թվում նաև Հրանտ Թոմասյանը, որ թեկուզ մեկ օր ընդհանուր անձեռնմխելիությունից են օգտվել, հիշեցնեմ, որ ընդհանուր անձեռնմխելիությունը վերածվեց գործառութային անձեռնմխելիության 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների արդյունքում։ Եվ իրականում այսօր կարող ենք արձանագրել, որ ճիշտ էին այն մասնագետները, որ գտնում են, որ դրա ժամանակը չէ։ Եվ այս սա այլ հարց է։ Այի դեպ սահմանադրական փոփոխությունների մասին եկեք հրապարակավ ասել, որ այս սա խնդիր է, այ տեսնենք որպես խնդիր կձևակերպեն գործառութայինից ընդհանուր անձեռնմխելիության անցնելը մեր շատ հարգելի հանձնաժողովի անդամները, արդարադատության նախարարությունը, որտեղ երկու դեպքում արդեն մենք ունենք լուրջ խնդիր, հիշենք նաև այն դեպքում գործառութայինի շրջանակներում, լավ, մեկ դեպքում ունենք խնդիր, ոչ թե երկու դեպքում ունենք խնդիր։ Հիմա Հրանտ Թովմասյանը նախորդ սահմանադրության գործողության ժամանակ է ստանձնել սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնը։ Նա այդ ժամանակահատվածում ունեցել է ընդհանուր անձեռնմխելիություն։ Եվ եթե անձը ունենում է ընդհանուր անձեռնմխելիություն նախորդ ժամանակահատվածի համար, նախորդ հատուկ ընդգծում նախորդ ժամանակահատվածի համար, իմ շատ գործընկերների բավական փաստարկված մոտեցումն այն է, որ պետք է այդ նախորդ ժամանակահատվածի համար մենք ընդունենք ընդհանուր անձեռնմխելիությունը։ Պայմանական ասած, ինչ օրինակ եմ բերում։ Ասում են, եթե այս գործընթացը սկսվեր, իրականացվեր ոչ թե 2019 թվականի դեկտեմբերին, այլ օրինակ 2018 թվականի մարտի վերջին, մարտի 30-ին օրինակ, երբ որ սահմանադրական դատարանի դատավորը Հրանտ Թովմասյանը դեռ ուժի մեջ չէր մտել նոր սահմանադրությունը, կարող էին այդ ժամանակ, թե չէին կարող։ Պատասխանն այն է, որ չեն կարող, եթե դեպքերը, որոնք որ վկայակոչվում են, այդ ժամանակահատվածից ավելի վաղ են տեղի ունեցել, կարծեմ 2013 թե 14 թվականներին։ Եթե այն ժամանակ չէին կարող, ուրեմն հիմա էլ չեն կարող։ Եթե այսօր ինչ որ ենթադրյալ արարք կատարվի, այսօրվա արարքների կապակցությամբ, իսկապես խոսքը պետք է վերաբերվի գործառութային անձեռնմխելիությանը, բայց նախորդ ժամանակահատվածի համար այն դատավորների մասով, որոնք թեկուզ մեկ օր ընդհանուր անձեռնմխելիության երաշխիքից օգտվել են, դա կնշանակի զրկել անձին արդեն իսկ ունեցած երաշխիքից, վատթարացնել անձի վիճակը, ինչը թույլատրելի չէ։ Սա է մոտեցումը իմ շատ գործընկերների, որը ինձ շատ ավելի համոզիչ է թվում, քան պետության ներկայացուցիչների մոտեցումը, դատախազության, արդարադատության նախարարի, որոնք գտնում են, որ այստեղ այսպես անձեռնմխելիության խնդիր չկա։ Եվ գիտեք, փաստարկը իրավական չէ, բոլորս էլ հասկանում ենք, որ սա քաղաքական խնդիր է։ Այսինքն կարող ենք փաստել, որ ճնշումներ են գործադրվում Հրանտ Թովմասյանի նկատմամբ, ոչ էմոցիոնալ, ոչ քաղաքական հայտարարություն է դա, երբ արձանագրվում է, որ ճնշումներ են գործադրվում ՍԴ նախագահ Հրանտ Թովմասյանի նկատմամբ, որպես իրավաբան եմ ուզում դուք գնահատական տաք, ոչ էմոցիոնալ, ոչ քաղաքական հայտարարություն անելով։ Երեք մի նկատառում իմ լավ գործընկերներից մեկից լսեմ, կարդացի, որ էլի ճնշումների մասին է խոսքը, բայց որտեղ են այդ ճնշումները։ Ճնշումները հո ներողություն կացինը չեն վերցնելուն գնել մարդկանց հետևից, բայց դա ճնշում չի, ինչ է։ Այսինքն միջավայրը նաև, որ ստեղծվել է իր շուրջ ՍԴ դատավորների, որը քրեական հետապնդում հարուցել, հարցակննություն, ծնողին և դուստրերին կանչել ինչ-որ
այսպես սրտից առիթներով է ձևակերպումը, տամ իրավապահ մարմիններ, հարազատներին, մեղադրանք առաջադրել, մենք հո տեսանք այն դեպքերում, որոշ դեպքեր դատարանը գնահատական տալու առիթ ունեցել է, մենք հո տեսանք Հրայր Թովմասյանի սանիկներից մեկի կապակցությամբ վերաքննիչ դատարանը ինչպես էր անգամ հիմնավոր կասկածի բացակայություն ճանաչել և անձին ազատ արձակել, հետո ինչ-որ բաներ փոխեցին, ֆորմալ առումով իբրև թե նոր մեղադրանքեր նորից մտան առաջացային դատարանը նորից կալանավորեց։ Մենք անգամ դատական ակտեր ունենք, որոնք որ անուղղակիորեն, այսպես ասենք, կարող են բերել այն հետևության, որ ճնշում չի, բա ինչ է սա։ Բոլորը կենտրոնացել են Հրայր Թովմասյանի նկատմամբ վրա, մեր հարգարժան վարչապետի թերթը մարդ են կալանավորում կամ ձերբակալում նշում է, որ Հրայր Թովմասյանի սանիկը ձերբակալվեց կամ կալանավորվեց, ինչ է, այսինքն այս ամենը բաճանշում չի, ինչ է, դիմում են սահմանադրական դատարան կարգապահական պատասխանատվության ենթարկելու մի հարցով, որ մասնագետները ուղղակի ուսերն են թափտալի, բայց սա ինչ հարց է, որ սահմանադրական դատարան են դիմում, որ սահմանադրական դատարանը անգամ հարիր չհամարեց քննարկման առարկա դարձնել և վարույթ չընդունեց։ Այս ամբողջ պատմությունից դուրս է մնում Վահե Գրիգորյանը։ Ինքը պաստորեն նիստերին չի հաճախում, երեկել Արևիկ Պետրոսյանը վերահաստատեց այդ տեղեկատվությունը, որ նիստերին չի հաճախում, գործընթացներին մասնակից չի լինում, սահմանադրական դատարանի կատարած աշխատանքին մասնակից չի լինում, բայց փոխարեն աշխատավարձ է ստանում և օգտվում է բոլոր այն բարիքներից, որը ընձեռված է սահմանադրական դատարանի մյուս դատավորներին։ Օրենքից դուրս է մնացել Վահե Գրիգորյանը և տպավորություն է, որ որևէ մեկին սա այլևս չի հետաքրքրում իշխանություններից նկատի ունենալով։ Դե բայց ինչի պետք է հետաքրքրի, հետաքրքիր հարց եք տալիս, ինչի պետք է հետաքրքրի։ Բայց պարբերաբար Վահե Գրիգորյանը հիշեցնում է իր մասին և հիշեցնում է իշխանություններին, ուղերձներ է հղում իշխանություններին, ակնարկներ է անում։ Ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, թե ինչ հիմնավորմամբ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ներկայացրեց Վահե Գրիգորյանի թեկնածությունը, եթե չեմ սխալվում, 2019 թվականի մայիսի վերջին օրերին։ Հիմա 2020 թվականի հունվարն է, տեսեք ես ութամ, հիմա կասեմ, թե ինչ եմ ընդգծում, որ այսպես հնարավոր չէ, սահմանադրական դատարանի աշխատանքը կարծեք թե, ու չկատված է հարց չէ, բայց վտանգված է, իսկան ժամանակ է չեն կարողանում այս մեկ դատավորի հարցը լուծել, այսինքն սահմանադրական դատարանում գործ կանելու պետք է արագ անենք, ես հարցը լուծենք, ես էլ ներկայացրեցի մի թեկնածու, հետո երկրորդ թեկնածու, դուք մերժեցիք, հարգելի հանրություն, ես ստիպված եմ այս թեկնածուն ներկայացնել, որովհետև հակառակ դեպքում սահմանադրական դատարանում պրոբլեմ կունենանք, որտեղ աշխատանքը մնացել է։ Դե հիմա տեսնենք ես 7 ամսվա ընթացքում այդ ամենի արդյունքում ինչ-որ մի աշխատանք ավելացավ սահմանադրական դատարանում, այսինքն ստացվեց, որ կարող էր այս գործընթացը տևել նաև ոչ թե 1 տարի, այլ 2 տարի, 3 տարի, որտեղ ոչինչ չփոխվեց։ Հասկանալ է, բայց պատասխանը չի ընդունել։ Սա էլ մի հատ հիշենք էլի, որ այս գործոնն էլ կա։ Երկրորդ գործոնը, գիտեք, Վահե Գրիգորյանը ինչ-որ փիլիսոփայություն է բերում իր աշխատելու մեջ, ասում է, ես չեմ աշխատում SSS պատճառներով, իրավական հիմնավորումներ եմ բերում, որովհետև սահմանադրական դատարան չկա, որովհետև 7 անդամ, չգիտեմ, ես կողմ ենք, բայց մենք հիշենք, որ առաջին մեր իշխանության բոլոր ճյուղերը հաղթահարել են այս մոտեցումը, ինչպես մենք մեր հաղորդման սկզբում արձանագրեցինք, կառավարությունը դիմում է սահմանադրական դատարան, դատավորները դիմում են սահմանադրական դատարան, քաղաքացիները դիմում են սահմանադրական դատարան, Հանրապետության նախագահը նույնպես էլի հարցեր են եղել, որ դիմել է, այսինքն այս հարցում խնդիր չկա, բա այդ հիմնավորումները փաստորեն ինչ եղան, այսինքն այդ հիմնավորումները անդամ դատավոր եւ այլն, դա կարծեք թե այս պայդրությամբ բացառապես համանդրական դատարանի մեկ դատավորի մոտեցումներ են, որ իրավաբանական հարություն այդպես էլ դրանց եւ ոչ միայն իրավաբանական հարություն, այլ եւ պետական մեխանիզմը այդպես էլ չհամարեց դա գոյություն ունեցող, այսպես ասեմ, և աշխատանք չկա, եկեք գիտեք ինչ պատկերացնենք, որևէ մեկը թեկուզ ազգային ժողովի պատգամավոր ընտրվի և հայտարարի ասի, այս պատճառով ես իմ իրավական մոտեցումներին հակասող եմ համարում, որ ես գնամ ազգային ժողով, ես իմ տանն եմ նստելու և աշխատավարձս էլ տվեք, նրանց հասնել տվեք, ինչ ճիշտ չի էլի դա, ինչ-որ մի բան այն չէ այս ամենիչի մեջ։ Տեսեք, օրերս տեսա զրույց տեղ ունեցավ Հրայր Թովմասյանի և Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջիանի Բուկիկյոյի միջև,
Սա կարող է ազդակ լինել իշխանություններին, կապված են ճնշումների նկատմամբ, որ իրականացնում են Հրաչ Թոմասյանի նկատմամբ։ Ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, եւ հիմա կասեմ դրա հիմքերը, որոնք են այդպես կարծելու, որ վերետիկի հանձնաժողովը ունի շատ ուղիղ խողովակներ առնչվելու մեր ուրեմն քաղաքական իշխանությունների հետ եւ լավ էլ ազդակներ փոխանցում է։ Հիշենք, կարծեմ 2019 թվականի դեկտեմբերի վերջին էր, թե տարվա սկզբին էր, հիմա արդեն, չէ, տարվա վերջին էր, նամակը, երբ որ հայտնի նամակի մասին խոսեց արդարադատության նախկին նախարարը Տիկին Հովանեսյանը, եւ այդպես էլ մենք այդ նամակը չտեսանք եւ այդպես էլ չհասկացանք ինչեր այդ նամակում դրված։ Եվ բոլորս էլ հասկանում ենք, չէ՞, բայց իշխանությունները մեկնաբանեցին այդ նամակի բովանդակությունը։ Բայց եթե հոգուտ իրենց մեկնաբանելու բան լիներ, մենք այդ նամակը կտեսնենք, չէ՞։ Եղել են, չէ՞, նամակներ, որոնք որ ինչ որ մի վարկած եղել է հոգուտ իշխանություններին մեկնաբանելու եւ այդ նամակը մենք տեսել ենք։ Այն, որ այդ նամակը չհրապարակվեց, կարծում եմ շատ խոսում է։ Անկախ ամեն ինչից, սա ազդակ էր իշխանություններին այս տեսազրույցը։ Գուցե եւ ազդակ էր, բայց ես կարծում եմ, կկնեմ, որ վենետիկի ազդաժողովը շատ ուղիղ խողովակներ ունի իր ազդակները փոխանցելու մեր իշխանություններին եւ կարծում եմ, որ այդ խողովակները աշխատում են եւ ազդակները փոխանցվում են։ Փոխանցում են, սաստում են, այսինքն։ Չէ, չօգտագործեմ, որովհետեւ մի քիչ էլ հարիս չեմ համարում այդ սաստել բառը, իմ համար շատ տհաճ է, երբ որ դրսից ինչ որ մի կառույց այնպիսի վարքագիծ է դրսևորվում, որ կարող է գնահատվել սաստել, դա հասկանալի է, բայց ճանապարհը ո՞րն է հակազդելու այդ ճնշումներին, պարոն Մելիքյան, Հրաչ Թոմասյանի նկատմամբ իրականացվող ճնշումներին, համանդրական դատանի դատավորների նկատմամբ իրականացվող ճնշումներին, վերջերս անգամ մամուլի հրապարակում եղավ, որ կոմպրոմատներ են պատրաստում, այդ կոմպրոմատների մեջ արտամուսնական կապերի մասին ինչ-որ ինֆորմացիաներ են, միջազգային հանրությունը հստակ իր ասելիքը չի ասում, շատ ուղիղ, շատ բաց տեքստով չի ասում իր ասելիքը, եւ այս կողմին է շոյում, եւ այն կողմին է շոյում, չգիտեմ, այսինքն հակազդեցությունը ինչպես կարող է լինել, իշխանությունները անում են այն, ինչ ցանկանում են ըստ էության անել, որ այսօր մենք ըստ էության քննարկում ենք նաեւ Հրաչ Թոմասյանին, հնարավոր է կալանավորեն, թե հնարավոր չի կալանավորեն։ Պատասխանում եմ շատ կարճ, կարծում եմ, որ այդ հակազդեցությունը, եթե կարելի է դա հակազդեցություն անվանել, ես ավելի շատ դա կդիտեի որպես իրավական արժեքների պաշտպանություն, կարծում եմ արդյունավետ է, այս պայդրությամբ արդյունավետ է։ Վենետիկի հանձնաժողովից եւ ՄԵԴ-ից սպասվում են խորհրդատվական կարծիքի այդ պատասխանները։ Քոչարյանի խորհրդատվական կարծիքն է սպասվում երկու մարմիններից, այո։ Այո, դրանից հետո իրավիճակը ինչպես կարող է զարգանալ, ինչ սցենարներ է դուք սպասում, եթե դրական լինեն այդ կարծիքները։ Ես անգամ չէի զարմանա, որ ինչ-որ մի խումբ մարդիկ գնան եւ դրանից հետո փորձեն փակել Վենետիկի հանձնաժողովի եւ Եվրոպական դատարանի դռները։ Սա որպես կատակ ասեմ, շատ դժվար է սցենարների մասին խոսել, առաջինը ես սցենարիստ չեմ եւ սցենարների ոլորտից դուրս են, երկրորդը ինքնին այս գործող քաղաքական իշխանությունները այսպես կանխատեսելիության տեսանկյունից շատ հարմար չեն, որպեսզի սցենարավորվեն, թե ինչպիսի զարգացումներ կարող են լինել։ Ես կարծում եմ, որ այսօր դժվար է տեսնել, թե ինչ զարգացում կարող է լինել։ Մի բան շատ կարևոր է, մի բանի մասին կուզեի խոսել, ես շատ ուրախ եմ, որ համանրական դատարանը այս քայլին գնաց, թեկուզ այդքան հարվածներ ստացավ այս քայլի գնալու համար, որտեղ մեզ համար, իրավաբանների համար շատ կարևոր է հասկանալ, լավ, միջազգա այն մարդիկ, ովքեր որ անկողմնակալության խնդիր չունեն, այն մարդիկ, որոնք որ որևէ մեկը չի կարող ասել, դու ես ինչի ընկերն ես, բարեկամն ես, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ինչ են մտածում այս իրավական հարցը, սա իրավական հարց է վերջի վերջո։ Եվ իմ համար ամենազարմանալին այն է, որ հակազդեցություն կա իշխանությունների կողմից։ Չեք ուզում մենք հասկանանք, թե իրավունքի սրա մասին ինչ է խոսում։ Այդ ինչ-որ բանի մասին խոսում են, չէ՞, հակազդեցությունը։ Ես դրա մասին եմ ասում։ Ակնհայտ է, որ ամենևին վստահ չեն իրավական տեսանկյունից իրենց վարկածի վրա։ Ամենևին վստահ չեն։ Շատ լավ, օրերս փոխվեց Մանվել Գրիգորյանի խափանման միջոցը։ Պարոն Մելիքյան, ինչպես եք վնասում դատախազության, այո, այդ քայլը ուշացած է, ուշացած չէ, հաշվառնելով այն հանգամանքը, որ բավական ծանր վիճակում է գտնվում Մանվել Գրիգորյանը, իսկ փաստաբանները ամիսներ շարունակ է, որ ահազանգում են նրա մասին, որ իր առողջական վիճակը, այդ հիվանդությունները, որ ինքն ունի, անհամատեղելի է
կալանքի հետ, խնդրեմ։ Գիտեք, նախ իր որ ասում ենք փոխվեց խափաման միջոցը, ինչ փոխվեց այդ մարդուն։ Ոչ պարկած էր անկողնում, այդպես էլ մնաց այդ նույն անկողնում պարկած։ Թերևս մեկ, երկու երևի ոստիկան, ոչ թե երևի այլ այդպես է լինում սովորաբար, ոստիկանները այնտեղ կցում այն մարդկանց, որոնք քաղաքացիական հիվանդանոց են տեղափոխվել դատապարտցալների հիվանդանոցից, մեկ, երկու ոստիկան երևի այլևս այնտեղ չի նստում, էլ վստահ չեմ։ Իսկ շատ-շատ դա պետք է փոխվի, բայց այդ մարդու իրական վիճակում որևէ բան չի փոխում։ Մարդը հիվանդանոցում էր, հիմա էլ է շարունակում հիվանդանոցում մնալ։ Ես կարծում եմ, սա նաև պայմանավորված է մի հանգամանքի հետ, որ առանձնապես չի քննարկվում։ Այդ տեսակ մեր վարչապետը շատ է սիրում աննախադեպ առաջին անգամ իվալեն, շատ վատ բան է տեղի ունեցել, ընդ որում ես ուզում եմ հատուկ ընդգծեմ, սա չեմ ուզում, որ սխալ ընկալվի, ես չեմ ուզում նույն ճանապարհը կրկնել, ինչ որ շատ այլ իրավապաշտպաններ տարիներ շարունակ էին անում։ Այն ինչ որ ես կասեմ, ես չեմ ուզում այս պահին միանշանակ ասել, որ այստեղ պետության մեկն է, դա այդպես միանգամից ասել չեմ ուզում, բայց փաստը այն է, որ 2020 թվականը շատ վատ է սկսվել մեր իրավապետության շատ կարևոր գործառույթի մասով։ Պետությունը ամբողջովին պատասխանատու է, չէ՞, իր լիակատար վերահսկողության ներքո գտնվող անձանց կենսագործունեության մասով, կալանավորների, դատապարտցալների։ Երկու շաբաթ է անցել, երկու մահացած մարդ, սա ևս կարծում եմ խթան է և գործոն է, կալանավոր, մեկը կալանավոր, մեկը դատապարտցալ, ոչ քաղաքական գործերով, այսինքն մեկը դրա մասին լուրեր եղան, այդպես չի, որ գաղտնի են պահել, եղավ լուրեր երկուսի մասով 2-3 օրվա տարբերությամբ, բայց շատ քչեր է դրա մասին գիտեն։ Եթե 2 տարի առաջ լիներ, բոլորս դրա մասին կիմանայինք, որտեվ բոլորը կմեղադրեին պետությանը, կասեին, ես ինչ եք անում, ես ինչ ծվեն կանեին։ Եվ տեսեք, սա էլ է ֆոն ստեղծել, որպեսզի այսպիսի, կարծում եմ, շտապողականություն դրսևորվի, փորձ է կատարվում մեր քաղաքական իշխանությունը ձերքերը լվանալ, այսպես ասեմ, այս պատմությունից, բայց չեմ կարծում, որ դա աշխատելու է, այո, աստված տա, որ այսպես առողջական վիճակը բարելավվի, բայց շատերն են ասում, որ բավական ծանր վիճակում է։ Չափից դուրս ուշացած էր, այսինքն այս փոփոխությունը կալանքի։ Այո, կարծում եմ, այո։ Պան Մելքյան, ի՞նչ տարի է սպասվում մեզ զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներին։ Պան Փաշինյան հայտարարեց, որ կոռումպացված կոռուպցիոներ, ԶԼՄ-ներ կան։ Դուք հետևել եք մեր հեռուստաընկերության սեփականատեր Արմեն Թավադյանի ձերբակալման, կալանավորման պրոցեսներին, ձեր գնահատականը, խնդրեմ։ Իսկապես կարծում եմ 2020 թվականը քաղաքական, մեր իշխող քաղաքական ուժ արդեն նշաններ կան, որ փորձում է նաև սահմանափակումներ մտածել, իրագործել զանգվածային լրատվական միջոցների մասով։ Փառք Աստծո, երկար ժամանակահատված, կաթիլ աշխատանքի արդյունքում մենք իրականում բավական լավ վիճակ էստեղ ունենք զանգվածային լրատվական միջոցների առումով, և հեշտ չի լինելու, բայց այն, որ դա պրոբլեմ է իշխող քաղաքական ուժի համար, և կարծում եմ դա տեսանելի է։ Ինչի ենք ընդհանրապես այս դաշտին։ Այո, բոլորս, ես ցանկացած հանրային գործիչ, շատ հաճախ դժգոհ է լինում, այսպես մեղմ ասեմ, առանձին լրատվականների գործունեությունից եւ այլն, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ տարբեր խմբագրական քաղաքականություն ունեցող, տարբեր մոտեցումներ ներկայացնող զանգվածային լրատվամիջոցները դա ժողովրդավարության անխուսափելի հետևանքն է։ Ինչ մենք ուզում ենք բոլոր ալիքները լինեն հանրային հեռուստաընկերություն, որ անգամ սովորական տեսագրության ժամանակ մարդկանց են խմբագրում 1984 ֆիլմի նման, մարդկանց այսպես հանում են այդ տեսագրությունից, համերգի տեսագրությունից։ Մենք ես ենք ուզում ունենալ։ Կարծում եմ, որ դիմադրողականությունը բավական բարձր է իմ պատկերացմամբ մեր լրատվամիջոցների, և ես հույս ունեմ, որ 2019 թվականին առանձին ժողովրդավարական ինստիտուտների կողմից դրսևորված կեցվածքը նաև կարող են դրական առումով վարակիչ լինել զանգվածային լրատվամիջոցների մասին, օրինակ նկատի ունեն նույն համանրական դատարանը, հեշտ չէ այդ մարդկանց համար։ Ինչ վերաբերում է պարոն Թավադյանին,
Գիտեք, ես սրա մասին խոսել եմ, հիմա կրկնեմ, կան ոչ պետական պաշտոնյաներ, բայց հանրային գործիչներ, որոնց նկատմամբ ցանկացած քրեական միջամտություն, քրեական հետապնդում պետք է շատ ավելի շատ բացատրվի պետության կողմից, քան այլ հավասար պայմաններում։ Ասենք օրինակ, մենք ասում ենք սահմանադրական դատարան, դատավորներ, ազգային ժողովի պատգամավորներ, ֆորմալ այսպես մեխանիզմներ են նախատեսված։ Այստեղ ֆորմալ մեխանիզմներ նախատեսված չեն, բայց փաստացի պետք է ավելի շատ բացատրվի, ինչու, որովհետև օբյեկտիվորեն կարող է մարդկանց մոտ մտավախություն առաջանալ, որ սա կարող է քաղաքական նպատակի հետապնդում։ Առավել ևս գործ ունենք առաջին լրատվամիջոցի սեփականատիրոջ հետ և լրատվամիջոցը այսպես իշխանագրական քաղաքականությամբ շատ հաճախ է քննադատում գործող իշխանություններին։ Երկրորդը գործ ունենք մարդու հետ, որը որ նաև անձնական առումով երկրորդ նախագահի ընկերն է եւ դա բաց է հայտարարում, եւ երրորդը մենք գործ ունենք իշխանությունների հետ, որոնք այս ընթացքում չեն ցույց տվել, չեն ապացուցել իրենց լրատվամիջոցները, այսպես ասեմ, հանդուրժողականությունը, լավ այսպես ասեմ, այլախոհության, այլակարծության նկատմամբ։ Այս երեք գործոնները իրար համադրելով ելավելի մեծանում է մտավախությունը, որ այստեղ արկա է քաղաքական հետապնդում եւ քրեականը երկրորդական է կամ առասարակ գոյություն չունի։ Եվ դա ավելի է ամրապնդվում այն հանրությանը մատուցված տեղեկատվությամբ, այն հայտնի տեսագրությամբ, որ գիտեք, իմ մոտ օրինակ դա ամենևին հավատ չէր ներշնչում։ Բեմականացման տպավորությունը շատ ուժեղ էր։ Այս ամենը բերում է նրան, որ մենք կարող ենք արձանագրել, որ այստեղ լուրջ մտավախություններ կան։ Կշարունակի այս տեմպերի իշխանությունը, կարծում եք, եթե ամփոփելու լինենք և սահմանադրական դատարանի մասով, և ԶԼՄ-ների մասով, և առհասարակ իշխանությունը պահելու մասով, դուք փոփոխություն տեսնում եք իր մարտավարության մեջ, իր քայլերի մեջ, ի՞նչ եք հասկացել իշխանությունների պահվածքից։ Ես լավատես եմ և միշտ փորձում եմ ինչ-որ դրական տարբերակներ տեսնեմ։ Անկեղծ ասած, իշխանությունները ինձ չեն տալիս ինչ-որ օբյեկտիվ պատճառներ, որպեսզի ես տեսնեմ, բայց ամեն դեպքում ու միգուցե մի հրաշքով մարդիկ հասկանան, որ պետություն ղեկավարելը դա հեշտ բան չէ և լեռան քարոզներով չի, որ պետություններ են ղեկավարվում, այլ լուրջ աշխատանքով, վերաբերմունքով, կեցվածքով, այնպես անելով, որ մարդիկ քեզ ընկալեն որպես իրենց վարչապետ, հակադիր, այսպես մոտեցումներ ունեցող, այլ ոչ թե ընկալեն միայն ինչ-որ մի խումբ անձանց, որոնց մի մասն էլ ֆեյք է վարչապետ։ Մենք և ընդհանրապես քաղաքական իշխանություն, այս հասունացումը եթե մենք տեսնենք մի հրաշքով, գուցե շատ արագ մեր հարցերը կարգավորվեն։ Մեր պետությունը, մենք, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ երբեք չպետք է մոռանանք, որ մենք ապրում ենք բարթագույն տարածաշրջանում, ունենք հարևաններ, որոնցից լավ առնվազն մեկը բացարձակ թշնամի է մեզ, մյուսն էլ նույնպես խնդիրներով։ Այս տարածաշրջանում ներքին պարակտումներով և ներքին թշնամանքով մենք առաջ չենք կարող գնալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Այսօր իմ հյուրը իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր Ռուբեն Մելիքյանն էր, Ամուր Եղեք, հանդիպենք։